Փոքրիկ Արամի ցանկությունը հրաշք չի, ընդամենայն ինչ իր հասակակիցներն ունեն։ Բակ, որտեղ կարելի է խաղալ, զգալ պարզապես երեխա, բայց արի ուտես, որ ֆուտբոլի դաշտին փոխարինում է հանրակացարանի դուռը հասած այս գերեզմանատունը, իսկ իրական խաղահրապարակը քաղաքային իշխանության թողտվությամբ պարզապես խլել են երեխաներից։ Այս մասին բազմից են հազանգել Նոր Նորքի երկրորդ զանգվածի հանրակացարաններում ապրող այս մարդիկ ու հասկացել են մի բան. Իրենք այս հասարակության լուսանցքում հայտնվածներն են ու նույնը սպառնում է այս փոքրիկներին։ Երի վապարիս պապատել են արդեն դաշտը, որ երեխեքը գոնե դեղ ապահով խաղում են, ստեղ մեքենաների տակ դեպքերա պատայ, որ երեխեքը մեքենաների տակ են ընկել նույնիսկ։ Մարդու տանը եթե սուկ հալիլում, աշխատում են երեխեքի հետ պահեն, տանում են վիշիտուն, որպիսի դա չտեսնի, իսկ մեր երեխեքը ամբողջ օր դա են տեսնում ստեղ։ Այստեղ ապրողների ցանկությունները մեծ չեն, ամենաչնչին բանով անգամ պատրաստ են բավարարվել, բայց դա էլ չեն տեսնում։ Փոխարենն ամեն առավոտ բախվում են այս աղբի մոռանում, որ իրենք էլ մայրաքաղաքի բնակիչներ են։ Տուն էլ չունեն, ես տուալետում եմ ապրում։ Բանո, 24-րդ տարին է։ Նա լուսամուտքա, խնդրում եմ, մտեք նայեք։ Կամիշա ցոկա, թաղապետը ինչի՞ համար աշխատում։ Պատվալում եմ ապրում, ունեմ 3 հատ չափած տղաներ։ Շատ վատ վիճակում, գոնե սեփականության հարց լինի։ Քաղաքապետարանի դրամատուրգիան դա հատկապես ծայրամասերում լիքը տարածքներ կան, որ քաղաքապետարանի սեփականությունն են։ Այնտեղ մենք ծրագիր ունենք իսկապես բնակարաններ կառուցել։ Խնդիրները շատ են, հերթը չի երևում, ու եթե երեխաները մանկան չարաճճիությամբ են իրենց ցանկությունների մասին խոսում, ապա այստեղ իրենց երիտասարդությունը կորցրածները բարեր չեն գտնում արտահայտելու վրթովմունքը։ Հավատում են, որ վստահելով Գագիկ Ծառուկյանի գլխավորած քաղաքական ուժին, իրենց խնդիրները լուծված կտեսնեն։ Մայիսի 5-ին գնացեք ընդդուցներին, Մարգավաճ Հայաստան Կուսակցությանը, դվեք ձեր ծայները։ Մենք գալու ենք նորից մայիսի 5-ից հետո, եթե Աստված տա, մենք իշխանություն ունեցանք քաղաքում։ Ես ձեզ խոստանում եմ, այստեղ, այս վայրում մենք գալու ենք զրուցելու ենք նորից։ Եվ ձեր խնդիրներին մենք լուծում տալու ենք, այս բոլորը լուծում ունի։ Երևանի ավական ու ԲՀԿ ցուցակի առաջին հորիզոնականը զբաղեցնող Վարդան Օսկանյանն ինքն է ժամանակին Նոր Նորքի ուսանողական հանրակացարանում է ապրել։ Այն ժամանակ ամեն ինչ այսպես քարուքանդու ավերված չէր։ Ընտրությունից ընտրություն միացվում է վերելակը։ Առաջիկա միացումը թերևս լինի մայիսի 5-ին Երևանի ավականու ընտրության օրը։ Չեմ հասկանում, որ հարաբերականի ներկայացուցիչներն էլ էստեղ են գալու։ Չես լսելու են։ Հա, մեկ օր պետք է ասել, ուր էիք մինչև հիմա։ Վերելակը մեկ օր աշխատեց, այդ ընտրություններով հաջորդ օրը չաշխատեցին։ Երևանը ոչ միայն նորակառուցներով խեղտած մայրաքաղաքի կենտրոնն է, այլև նրա ծայրամասերը Բարգավաճ Հայաստան կուսակցության համար կարևոր է մայրաքաղաքի յուրաքանչյուր բնակչի բարեկեցության ապահովումն ու Երևանի համաչափ զարգացումը։ Վարդան Օսկանյանը Նոր Նորքի բնակիչների հետ է քննարկում այդ խնդիրները։ Այստեղ բոլորն են ճանաչում իր հարցադրումներում անկեղծ ու շիտակ, համարձակ ու փորձառու քաղաքական գործչին։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Նոր Նորքի բնակիչների կողմից շատ ստիպված այս այգում կցանկանային ցերեկը տեսնել միայն երեխաների, բայց գործազրկության պատճառով իրենք մեծահասակներն են շատ ժամանակ այստեղ հավաքվում։ Ուզում են, որ նարդի խաղալու փոխարեն զբաղվեն գործով։ Եթե քաղաքապետը դառնա ոչ իշխանական ուժից մեկը, հավատացեք, երկիրը դրանից կշահի։ Համակերպվելու փոխարեն Վարդան Օսկանյանն առաջարկում է պայքարել մայիսի 5-ին անպայման մասնակցել ընտրությանը և վստահության քվենտալ այն քաղաքական ուժին, որին հավատում են։ Միայն հակակշիռների արդյունքում է հնարավոր մայրաքաղաքի արդյունավետ կառավարումը, շեշտում է Թեկնածուն։ Բայց այս քաղաքական մենաշնորը նույնն է, ինչ կար սովետական միության ժամանակ։ Այսօր թղթի վրա հա 10 գուսակցություն կա, խորհրդարանում էլ գուսակցություններ կան։ Բայց որ նայում ես իրականությունը, մի գուսակցություն ունի բացարձակ մեծամասնություն։ Երևանից սկսելով էլ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը վճռական է փոխել այն հիասթափության մթնոլորտը, որ առկա է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այս ընդրություններին մասնակցումը հաղթելու նպատակով։ Մենք իրոք լուրջ ծրագիր ունենք։ Գտնում ենք, որ այս երկրում կարելի է իրոք բան փոխել։ Քրիստինե Սուկյասյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։